Crystalline, Hamov Jur, Patma Kanakh Pyurits. Իհարկե դուք նորից գիրք եք վերել Նիկոլ Փաշինյանի, որից այսօր նորից վեճերումներ եք անելու, ընթերցելու եք մի քանի հատվածներ, բայց մինչ այդ, ինչպես գիտեք, առիջ եք ունեցել ձեզ հետ խոսելու, Երևանի կենտրոնում ամենադաժան ձևով հատվեցին առողջ ծառեր, և ինչպես գիտեք, խոստացել են ճապոնական սակուրաներ աճեցնել այդտեղ։ Ի միջալոց կարծում ծանոթ եք սակուրաների խորհրդին, ճապոնական առասպելը ասում է, որ դրանք մահվան ինքնասպանության ծառեր են, սամուրայները պատերազմում պարտվելու կապիտուլացիայի ենթարկվելուց հետո գալիս է և սակուրաների տակ խարակիրի են իրենց ենթարկում։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հայաստանի Հանրապետությունը 2018 թվականի գարնան հայտնի իրադարձություններից հետո գտնվում է օկուպացված վիճակում։ Օկուպացված է քեմալական, թուրք քեմալականների կողմից, չնայած որ այն ներկայացուցիչները, ովքեր այս պահին գտնվում են իշխանության բուրգի գլխին, լինի դա օրենսդիր մարմնում, թե կառավարությունում, գործադիր մարմնում, նրանք բոլորը հիանալի տիրապետում են հայերենին և շատ լավ կարողանում են խոսել հայոց լեզվով, մեր մայրենի լեզվով և կարողանում են մարդկանց մոլորության մեջ գցել։ Երևանի քաղաքապետարանը ևս այս պահին քեմալականների իշխանության տիրապետության տակ է, և համայն հայության մայրաքաղաքը ինչպես որ կարողանում են և ծաղրում են և կատակի են վերածում։ Տիգրան Ավինյան, նախ անդրադառնամ այն հանգամանքին, որ այսօր գործակավարական նիստը վարելիս, համարձակվեցիր ծաղրել և խոսել ճապոներենով։ Տերդ, Նիկոլդ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության կառավարության նիստը վարում է ադրբեջաներենով, հնչեցնելով մեր պատմական հայրենիքի որոշ տեղանունների անունները ադրբեջաներենով և անպատիժ է մնում։ Դրան բնականաբար պետք է հաջորդեր քո նման ծաղրածուի ճապոներենով Երևան քաղաքի, համայն հայության մայրաքաղաքի, գործակարգավարական նիստի ճապոներենով ծաղրի ենթարկելը երևանցիներին։ Իհարկե, մենք գիտենք, որ դուք մեզ ծաղրի եք ենթարկում, ձեռ եք առնում, մատի վրա եք պտտացնում ու խաղացնում, ինչպես որ կարող եք, ինչպես որ ձեզ վերևից թելադրում են և պահանջում են ձեզնից, և դուք հիանալիորեն իրականացնում եք ձեր այդ ազգադավ, դավադիր, հայակործան, հայատյած ծրագիրը։ Բայց, սիրելի երևանցիներ, ինչ է նշանակում համայն հայության մայրաքաղաքի գործակարգավարական նիստը սկսել, շարունակել, ընթացքում ևս վարել ճապոներենով։ Ինչ է նշանակում սա։ Որտեղ է մեր լեզվի տեսչությունը։ Արդյոք լեզվի տեսչությունը այսօր խիստ նկատողություն է ուղարկել մայրաքաղաքի քաղաքապետարան։ Արդյոք Տիգրան Ավինյանը այսօր լեզվի տեսչության կողմից խիստ նկատողություն է ստացել և մի քանի ամսով զրկվել է Երևան քաղաքի գործակարգավարական նիստերը իրականացնելու իրավունքից և հնարավորությունից։ Նախ հարցս, Տիգրան Ավինյան, կրկին քեզ է վերաբերվում, քանի որ Մանիկեն և Ծուղրուղու հրաչին հեռացրեցիք, ըստ օրենքի Երևանի ավականուց ընտրված փող քաղաքապետը պետք է շարունակի Երևան քաղաքի քաղաքապետի լիազորությունները։ Այս ամենի մասին ես չեմ ասում, այս ամենի մասին խոսում է Երևան քաղաքը կառավարող Երևանի ավականու մասին կանոնադրությունը, տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Դու ով ես, որ դու գործակարգավարական նիստ ես վարում և ծաղրում ես երևանցիներին։ Ներկայացիր, տեսնենք ով ես։ Դու ընդամենը անիֆի տնորենն ես, ձեռնարկատիրական գործունեություն ես իրականացնում։ Շահ հետապնդող, եկամուտ հետապնդող հիմնարկության, կազմակերպության տնորենն ես, տնորենների մեջ միակ իբրև հայ ազգի ներկայացուցիչը, որը այս պահին օրենքի կոպիտ խախտումով իրականացնում է նաև Երևանի քաղաքապետի, կամ ինչպես դուք եք ձևակերպել, փող քաղաքապետի լիազորությունները։
ճապոներենով ձեռ առնելը, կգնաս տունդ կնստես, մորդ կնոջդ, ընտանիքի անդամներին ճապոներենով ձեռ կառնես, սակուրաներն էլ կտաս ձեռքները. Սիրելի երևանցիներ, սրանք լիովին մոռացել են, որ իրենք էստեղ որպես հայ պետք է ներկայանան. Սա նրանից է, որ մենք արդեն 5 տարի, առավել եւս 20 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն համաձայնագիրը խայտառակ այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրելուց հետո թույլ ենք տվել այս խամաճիկներին, քեմալական պայմանագրի այս ծաղրացուներին դեռևս իշխանություն ունենալ մեր վրա, ենթարկել մեզ իրենց ստեղծած, իրենց կողմից գծագրված, իրենց կողմից հաստատված օրենքներին եւ ապրել այդ օրենքներով ու կանոններով. Ճապոներենով չէ, հաջորդ գործակարգավարական նիստը Տիգրան Ավինյանը վարելու է ադրբեջաներենով, ավելին ասեմ, Մեհրիբան Ալիևան էլ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ժամանակ Տիգրան Ավինյանի համար մուղամ է միացնելու, իսկ չայը մատուցելու է Աննա Հակոբյանը, Երևան քաղաքի գործակարգավարական հաջորդ նիստի ժամանակ. Եթե մենք այնպես ասում ենք կուլ ենք տալու, որ Երևան քաղաքի փոխքաղաքապետ ապօրինաբար աշխատող ինչ որ մի ծաղրացու գա եւ ճապոներենով նիստ վարի, այն ֆոնի վրա, որ առողջ մշտադալար ծառերը, ովքեր որոնք թթվածնով հարստացնում էին մայրաքաղաքը, ապօրինաբար ծառահատումների միջոցով ծաղրելով, ձեռ առնելով ժողովրդին կտրեցին, այսեն շպրտեցին, ոչ մի պատժի չենթարկվեցին. Երևանի քաղաքապետարանը եւ նրա ենթակա կանաչապատման ծառայությունը չշրջափակվեցին ազգային ուժերի բնապահպանների կողմից եւ փոխարենը տնկվեցին Ճապոնիայի ազգային ծառատեսակը։ Իսկ ինչու ոչ հայկական ազգային ծառատեսակը, Տիգրան Ավինյան, ուզում եմ հարցնել։ Դու չգիտես հայկական ազգային ծառատեսակներ։ Հարցրու ասենք։ Չեմ հասկանում, իսկ ադրբեջանցիների ծառատեսակները ազգային որտեղ եք տնկելու։ Բա թուրքերինը որտեղ եք տնկելու։ Կասկադը տալիս եք ճապոնացիներին, հյուսիսային պողոտան երևի կտակ ադրբեջանցիներին, ողջ քաղաքն էլ Թուրքիային, քանի որ նրանց նկարտումները կոնդից սկսած ողջ քաղաքի տարածքով են սահմանափակվում կամ չեն էլ սահմանափակվում։ Ես ուզում եմ հասկանալ տրամաբանությունը։ Դուք փոխանակ պատասխան տակ մարդկանց, հաշվետվության ձևով պատասխան տակ, թե ինչու եք մշտադալար առողջ ծառերը հեռացրել, սպանդի ենթարկել եւ փոխարենը դրել ես Ճապոնիայի ազգային ծառը։ Ճապոնացի ենք, ազգադավ ենք եղել, ազգափոխ ենք եղել, ես ինչ ա եղել, ինչ որ մի բան ա պատահել, թե Երևանի քաղաքապետարանը իրան երևակայել ա, որ ինքը Ճապոնիայի մայրաքաղաքն ա։ Ամեն ինչին մատերի արանքով նայելը բերում է, հասցնում է այն հանգամանքին, որ Երևան քաղաքի համայն հայության մայրաքաղաքի գործակարգավարական նիստը վարում է միլիարդատեր Տիգրան Ավինյանը, օրենքի կոպիտ խախտումով, լինելով Անիֆի ձեռնարկատիրական շահույթ հետապնդող ընկերության տնորենը, վարում է Երևան քաղաքի գործակարգավարական նիստը եւ մի հատ էլ ճապոներենով է խոսում։ Միգուցե սրանից հետո պահանջեք, որ մենք էլ պետք է ճապոներենով խոսենք սակուրաների կողքով անցնելիս։ Սարսափելի է այս իրականությունը, որում մենք գտնվում ենք, սիրելի հայրենակիցներ։